Փողոցային առևտրի դեմ քաղաքային իշխանությունն այս տարվա առաջին օրվանից է պայքարում, բայց առևտրականներն այդպես էլ չեն ենթարկվում խաղի նոր կանոնների։ Քաղաքապետը հստակ սահմանում է, փողոցում առևտուրն արգելվում է։ Սա օրենքի պահանջն է, երկրորդը սա հանրության պահանջն է, եւ բացի դրանից այդ վտանգը, որը մենք ասում ենք թունավորման վտանգը կա, ամեն ինչ ասում են նրա մասին, որ պետք է հրատապ այս հարցը լուծել։ Գայի Պողոտան տարիներ շարունակ որպես բաց շուկա է ծառայում։ Թաղապետը 8 օր է հորդորում է վերացնել առևտուրը, հակառակ դեպքում տուգանքը չի ուշանա։ Հիմա պատկերը այլ է։ Այժմ տեսեք, բացօթյա զկան առևտուրը տեղի ունենում, մեր աշխատակիցներ առավոտյան շրջացի իրականացրել են, այս դեպքը չի հայտնաբերվել։ Տեղյակ եք, որ չի կարելի փողոցային առևտուր անել։ Տեղյակ չենք, բայց կաշխատենք, որ էլ չանենք առևտուր։ Ամսի 5-ին եկան ձուկը դրեցին մեքենա տարան։ Հանրապետականներն էլ այն նույնն անում։ Գալիս էին գյուղացու խնձորը, բանը, բալը, ամրանը, միրգը դնում էին մեքենա տանում էին, ասում են ծերանոց ենք տանում։ Բոլոր վարչական շրջաններում ուսումնասիրել են շուկաների հնարավորությունները, տեղերը, գները, եւ միայն դրանից հետո են փողոցային առևտրով զբաղվողներին խնդրել հեռանալ տարածքից։ Ավտոտեղ սպասարկման կետից մինչև ներքևի Խաչմերուկ չհասած, ամբողջությամբ երկու կողմից առևտուր էր տեղի ունենում։ Նրանք արդեն տեղեր են վերցրել եւ տեղափոխվել են ներս։ Դրսից որ եկա մարդկանց տեն, հո, այտես մարդ չկա, չեմ կանա, ասի որ դրսից մտեն ներս։ Քաղաքապետարանը գիտի, որ բաց տարածքում առևտուրն ավելի եկամտաբեր է, բայց եթե բոլորը գործեն օրենքի շրջանակում, եկամուտը հավասար կբաշխվի։ Օրենքի դաշտ վերադառնալը նաև փակ շուկաներում աշխատողների պահանջն է։ Տեղի փող են վճարում հարկ, բայց առևտուրը երում է փողոցում։ Ինչու՞։ Հիմա դու գոյդ, որ դրսի առևտուրը դա։ Եթե դրսի առևտուր չի լինում, էլի մարդիկ մտնում են ներս։ Եկել են պայմաններին։ Եթե թողեմ մենք համապատասխանել։ Տիկին Նաիրան փողոցային առևտրից չի պատրաստվում հրաժարվել, պնդում է օրվա հացի խնդիր է լուծում։ Պարոն Մարկարյանի օրոք չի կարելի, դրանից առաջ չի կարելի։ Հիմա Հայկ Մարությանին ես ձայնս անձամբ ես տվել եմ իրան, էլի չի կարելի։ Բացօթյա առևտրով զբաղվողները քաղաքապետարանի կտրուկ որոշմանը դեմ են, շեղում են ուղղությունը, քաղաքապետարանին առաջարկում են նախ անօրինական կառույցների բազմաբնակարան շենքերի մոտ բենզա-գազալցականների խնդիրներով զբաղվել։ Լիլի Դանելյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։